Crystalline, Hamovjur, Patmakanakh Pyurits. Միատ ներողություն, միատ խնդրում եմ, հարգելի ուսուցիչներ, էլեկտրոնային մատյանների լրացման կարգը խնդրում եմ բոլորը լսեք, որ այս հարցը փակեմ։ Էլեկտրոնային մատյանների լրացման կարգը հաստատված է նախարարի հրամանով 2020 թվականից ի վեր։ Ճիշտ է, դուք 2020 թվականից ի վեր այդ բարեփոխումներով կարգը էլեկտրոնային մատյանը լրացնում եք։ Հիմա դուք շարունակելու եք նույն կարգով լրացնել ձեր այդ всё, ուրիշ հարցեր ունեք, ձեր հարցի պատասխան։ Ուրիշ հարցեր ունեք այս մասով։ Ոչ մի բան։ Բայց որ այս նորը չանցավ, ինչը փոխվեց։ Մի րոպե։ Այսինքն ուզեցեք հասկանալ մենք ինչքան կդիմանանք։ Այո, մեր հանդերություն էի գործում։ Մի րոպե։ Լսում եմ։ Ինչը որ այն, ինչը որ Էմիսում դրված էր, սա ընդամենը մեթոդական ուղեցույց էր։ Մեթոդական ուղեցույց, այլ ոչ թե նախարարի հրամանով հաստատված կարգ։ Ուսուցիչը էլեկտրոնային մատյանը պարտավոր է լրացնել հաստատված կարգով, իրավական ակտով։ Այն ինչը դուք տեսել եք երեք մի օր առաջ, դա ընդամենը մեթոդական ուղեցույց է։ Դրանով չեք առաջնորդվում։ Այդ ուղեցույցը այլևս չկա։ Մենք կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի կողմից դա հանել ենք։ Ժողովուրդ լոր խնդրում է։ Դուք շարունակելու եք անել այն, ինչ անում եք մինչ այս։ Ուրիշ ինչ հարցում եք։ Մեր այսօրվա ինտերնետը թույլ տանի, ուզում եմ հստակ պատասխանել։ Ոչ, դուք անցել անել, մենք տածում։ Հարցը փակվել է, ի՞նչ ինտերնետ, էլի, եթե ասում եք փակվել է։ Տանը քանի ժամ են նստում այդ ինտերնետի դեմը, որ գնահատական դնի, որ գնահատականը պաշտպանի, գրանցումներ անի։ Դուք պատրաստվեք այդքան մարդը իրավունք ունի աշխատելու 8 ժամ։ Ուսուցիչը աշխատում է 24 ժամ։ Այսինքն ինչ է նշանակում։ Տուն է գնում ուսուցիչը եւ նորից նստում է համբյուտերի դեմը։ Այսինքն մեր տան բոլոր անդամները պիտի իրենց մի կողմ դնենք ու նստենք այդ համբյուտերի դեմը 24 ժամ նորից աշխատ։ Ինչի՞ համար։ Մենք բաթատրում ենք, ունենք իբրև ուսուցիչ։ Մի դոպը, մյատ ներածի հստակ պատասխան չի, կներեք եք մի բան ասեմ։ Հիմա ես ուզում եմ իմանալ, ես եմ տանը համբյուտեր չէ, ես հիմա բան չունեմ, ինտերնետ չունեմ, չեմ կարողանում վճարել, ու փակում եք, ու 3 օր հետո փակում եք, գնահատա, այսինքն ուսուցիչ դրել են կաղապարի մեջ, որ ինչ, ինչպես, Հարությունյան, Հարությունյան, դուք եկել եք ստեղ, որովհետև Էմիսում տեսել եք ուղեցույց։ Մենք բողոքում ենք ընդհանրապես, հետ վերադացրեք մատյանները նորմալ։ Ուսուցիչը տենա ինչ անում, ինչ գնահատական է դնում։ Կամ կներեք, մի րոպե, հա, մի րոպե, ամենացիծաղելին գիտեք որնա։ Կներեք։